Չընդհատեցիք։ Որովհետև ոչ ոքի ուղիղ չվիրավորեց։ Ընդդիմությանը վիրավորելը ուղիղ Չէ, բայց ոչ մեկին հասցեական վիրավորանք չհասցվեց, դրա համար չընդհատեցի։ Այսինքն դուք Ի տարբերություն ի դեպ ընդդիմադիր գործիչների, որոնք երեկ առնվազն մի քանի անգամ վիրավորական արտահայտություններ են արել, նույնիսկ անեծքի պաշտոնական բացումը արեցինք ազգային ժողովի նիստերի դահլիճում, երբ որ Ուժեղ Հայաստան խմբակցության անունից ելույթ ունեցողը պաշտոնապես անիծեց մեզ եւ մեր սերունդներին։ Բայց ինչևէ, օրհնյալ լինեն նրանք։ Հիմա, երբ որ արդեն ծափահարում են, երբ որ Կաթողիկոսի անունը Ավազանի անունով Չեն ծափահարում, դմդմփացնում են, դրանք տարբեր բառեր են։ Ձեր մասն եմ, երբ որ Ավազանի անունով են կոչում, դուք ծափահարում Չէ, մենք ծափահարում ենք իրենց դմդմփացնելը։ Մենք սիրում ենք, որ իրենք դմդմփացնում։ Հիմա ուզում եմ ասեմ, այդ ամեն ինչը ավարտվեց, երեկ Փաշինյանը վերջ դրեց այդ պրակտիկային ընդդիմություն իշխանություն։ Չգիտեմ, դե առնվազն հա ինչ որ մի հատվածում սկսվեց լռության տակ հնչել այդ անունը։ Չգիտեմ, չեմ կարծում, որ սա ամենակարևոր Ձեր բարեվարքության այս կանոնը շարունակվում է ձեր կարծիքով, թե ամեն դեպքում Հա, իհարկե շարունակվում է, չեք զգում։ Ամեն ինչը։ Երբ ներողություն կարելի է Երբ որ ազգային ժողովից այդ հայտարարությունը հնչեցրեց, մեծ աղմուկ բարձրացրեց Սրիկա բար։ Էդ էլ էսպես Ո՞ւմ էին կոնկրետ վիրավորել, որ դուք ասում եք ոչ մեկին։ Դե հիմա ինչ, այսինքն հիմա ձեր ասածը ի՞նչն է։ Անձնավորված էր, ասես դուք սրիկայաբար էս ինչ։ Մի վայրկյան էլի, հարգելի գործընկերներ, դուք ասում եք, ասում է ձեր վեհափառը պիղծ է, բայց դրա դա կոնտեքստում է, չէ՞, ասում է ձեր վեհափառը, որը Աստծո առաջ ուխտ է տվել լինել կուսակրոն, կուսակրոն չի եւ հետեւաբար զբաղվում է պղծությամբ, հետեւաբար պիղծ է, դրա ի՞նչն է վիրավորանք։ Ինչու վարչապետին չարեցիք նկատողություն եւ նույն պիղծ բառի համար արվեց նկատողություն։ Որովհետեւ կոնկրետ այդ դեպքում պիղծը բնականաբար վիրավորանք չէր, գնահատական էր մի մարդու, ով Աստծո առաջ ուխտ է տվել չզբաղվել անառակությամբ եւ զբաղվել է պղծությամբ։ Պղծություն չի, երբ որ բարձրաստիճան հոգեվորականը Աստծո առաջ տրված իր ուխտը կուսակրոն լինելու խախտում է։ Դա պիղծ բառի, պղծություն բառի դասական, ներող, դե կթողեք ավարտեմ։ Սրիկայաբար բառը գնահատական չի, դա արդեն վիրավորանք է։ Գնահատական չէ՞։ Լսեք, ես հասկանում եմ, ես հասկանում եմ, ես հասկանում եմ, որ Ազատություն ռադիոկայանը դարձել է Էդգար Ղազարյանի փաստաբանը, ինչը շատ բան է խոսում Ազատություն ռադիոկայանը։ Ինչու պիղծ բառը կոնկրետ այդ կոնտեքստում չի համարվում վիրավորանք, շատ պարզ, որովհետև խոսվում է այն մասին, որ բարձրաստիճան հոգևորականը խախտել է Աստծո առաջ դրված իր ուխտը եւ զբաղվել է պղծությամբ։ Ինչու է սրիկայաբար բառը վիրավորանք, որովհետև սրիկա բառը վիրավորանք է, հենց տենց, չգիտեմ, բառարանը բացեք, կարդացեք ինչի է վիրավորանք։ Ռուբինյան այսօր Ռուսաստանի Պետդումայի նախագահն է, եթե չեմ սխալվում, հայտարարություններ հնչեցրելու, այսպես էր ասել, հենց այդ տերմինը օգտագործել էր ցինիկաբար, իր խոսքերն է մեջբերում, ասում է Հայաստանը ցինիկաբար օգտվում է ԵԱՏՄ-ի այդպես հա առավելություններից, այդ միջոցներից, բայց միևնույն ժամանակ ԵՄ-ը դեպի այսպես քայլեր անում, ասում է ավելի լավ է իրենք մեր հետ անկեղծ լինեն։ Այ սրա վերաբերյալ ինչ կարող եք ասել, եւ այդ քանի որ արդեն Նիկոլ Փաշինյանն էլ, հա, հենց կառավարության ծրագիրը ներկայացնելիս ասաց, որ առաջիկան պատրաստվում է, ինչ որ ժամկետներ կան, հստակ երբ է այդ դիմումը պատրաստվում։ Անկեղծի մասով մենք չափազանց անկեղծ ենք եւ մենք միշտ ենք անկեղծ եղել։ Մենք չէ, որ որևէ բան ենք անում Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունները վատթարացնելու համար, հակառակը մենք ամեն ինչ արել ենք եւ շարունակում ենք անել նորմալ բարիդրացիական, բարեկամական հարաբերություններ ունենալու համար։ Այս կոնտեքստում ես կարծում եմ, որ հայկական տնտեսվարողների դեմ կիրառվող անարդարացի եւ անտեղի սահմանափակումները չեն համապատասխանում ոչ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների ոգուն, ոչ էլ առավել եւս Եվրասիական տնտեսական միության կանոններին, որովհետեւ ես ուզում եմ հիշեցնել, որ Եվրասիական տնտեսական միության գոյության ամբողջ իմաստը ապրանքների ազատ շարժն է եւ անմաքս։ Իսկ ստեղ մենք գործ չունենք ազատության հետ առնվազն դե ֆակտո։ Ինչ վերաբերում է Եվրամիության անդամակցության կամ թեկնածու դառնալու դիմումին, հայտնի փաստ է, որ հենց մեր ԵԱՏՄ գործընկերներն են մեզ ամեն ջանում, որպեսզի մենք դա անենք մի պարզ պատճառով, այսինքն ինչու այդպես ստացվում, որովհետև նրանք անդադ ասում են, որ մենք պետք է հանրաքվե անցկացնենք, իսկ հանրաքվե անցկացնել Եվրամիության անդամակցության հարցի վերաբերյալ հնարավոր է միայն, երբ որ այդ հարցը ձևակերպված լինի եւ այդ հարցից բխող հանգամանքները հայտնի լինեն, այսինքն հնարավոր չի ուղղակի հանրաքվե անել, ուզում եք դառնանք Եվրամիության անդամ, եթե դրան հարակից գործողությունները արված չեն։ Դրա համար հանրաքվեն հնարավոր կլինի անցկացնել միայն այն բանից հետո, երբ մենք դիմենք Եվրամիության անդամակցության համար, ստանանք համապատասխան արձագանք, ստանանք համապատասխան դրական արձագանք, ստանանք համապատասխան ավելի հստակություն քայլերի ժամանակային շրջանակների վերաբերյալ, այդ ժամանակ հնարավոր կլինի իրականացնել հանրաքվե։ Եթե դուք ուշադիր եք, ես այդ հարցին պատասխանեցի։ ՀԱՊԿ-ի վերաբերյալ, պարոն Ռուբինյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ուրախ կլինեն, որ ժամկետը ինչքան այ հենց հաշվի առնելով, որ այդ հարցի պատասխանը դեռ չկա, դրա համար էլ հիմա հնարավոր չի անել հանրաքվե։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ուրախ կլինեն, որ ՀԱՊԿ-ից Հայաստանին հեռացնել։ Պեսկովն էլ արձագանքել էր եւ նշել էր, որ Երևանն ազատ է իր ընտրությունների հարցում եւ իրենք կարող են դիմումը ներկայացնել։ Մենք այսպես թե այնպես գիտեինք, որ Երևանն ազատ է ընտրության կայացման հարցում եւ ընդհանրապես Երևանը այսուհետ միշտ ազատ է լինելու իր ընտրության իրականացման հարցում։ Հարցը, այսինքն հիմա ուզում եմ հասկանալ, ինչ տարբերություն կա, հեռացնեն, թե մենք դիմումը կտանք եւ դուրս կգանք։ Մենք ազատ ենք։ Ինչու չենք։ Ինչպես իրավացիորեն նշել է հարգարժան պարոն Պեսկովը, Հայաստանն ազատ է իր ընտրության հարցում։ Բա ինչու չի անում, սպասում ենք, որովհետեւ Հայաստանն ազատ է իր ընտրության հարցում։